ուրեմն այս նիստի համար, այս չափով, արտավարություն ընտրելով, մենք աջակց կերպով պատրաստված ներկայացել ենք եւ դատավարության տարբեր փուլերում տարբեր պատրաստության մասին է պետք խոսել։ Այսօր չի կարելի պատրաստել, ասենք, դատական ակտի նախագիծ, որը պատրաստվում է շատ ավելի ուշ։ Այո, այո, քաղաքացիական դատավարության մեջ կողմերին կարող է առաջարկվի նաեւ նախագիծ ներկայացնել, այդպեսի փուլ էլ կա, հենց որ պետք չի առաջուհետ ընկնել, որ այս փուլում այսքանը մենք գտել ենք, որ այս չափով մենք կարող ենք սպառել այս նիստը եւ հաջորդ նիստին շարունակել հարցը։ Պարոն քանի որ Բադեն-Բադենի չվերթ երկարված է, հա, նաեւ խոսքը գնում հակակոռուպցիոն կոմիտեում քրեական գործ է քննվում, ուզում եմ իմանալ պարոն Սարգսյան այդ գործի շրջանակում հարցաքննվել է թե ոչ, որևէ կարգավիճակ ունի թե ոչ։ Ես ձերպես լսել եմ, որ քրեական գործ է քննվում հակակոռուպցիոն կոմիտեում, քրեական գործ կարող է քննվել ամեն ինչի մասին ու ամեն ինչի վերաբերյալ, եթե դրա համար կան ցանկություններ քաղաքական մակարդակում, ու իհարկե կան, բայց Հանրապետության երրորդ նախագահ ոչ այդ քրեական գործով չի հարցաքննվել եւ որևէ բան ասել չեմ կարող։ Պարոն Մակինյան, դուք վստահ եք, որ Խաչատուր Սուփյասյանը ճիշտ տեղեկություններ չի ներկայացրել։ Ես պատահաբար չէ, որ հարց տվեցի ներկայացուցչին, արդյոք պատրաստվում եք ապացուցել եւ արդյոք փորձեք անում պատասխանատվությունից խուսափել ձեր հանրային ներկայացրածը, ներկայացնելով արդեն իսկ պատասխանում եւ դատարանում որպես գնահատողական խոսք, որպես ազատ խոսքի դրսեւորում, խոսքը հնչել է կոնկրետ, բոլորը լավ գիտեք, կարծում եմ ձեզնից ոմանք էլ լուսաբանել են այդ ժամանակ պարոն Խաչատուր Սուքյասյանին, մենք կոնկրետ հարցադրումներով փորձեցինք ներկայացուցիչ հասկանալ, այդ ներկայացուցիչ հասկանալ, այդպես էլ չհասկացանք, թե պատրաստվում են ապացույցներ ներկայացնել, թե որ ձեր հարցի գոն հարցին անդրադառնալով, այո, հստակ կարող եմ պատասխանել, որ այդպիսի բան չի կարող լինել եւ այդպիսի ապացույցները չեն կարող ներկայացվել մի պարզ պատճառով, որովհետեւ այդ տեղեկությունը իրականությանը չի համապատասխանում։ Բայց տեսեք, Բադեն-Բադենի մասով, եթե կա քրեական գործ, ըստ էության նշանակում է, որ կան կասկածի մակարդակի տեղեկություններ դրա վերաբերյալ։ Հանրապետության երրորդ նախագահը երբեք չի հերքել իր Բադեն-Բադեն քաղաք գնալու մասին, ինչ առաջնակում Բադեն-Բադեն, սա ծամոն է դարել Բադեն-Բադեն, իսկ Բադեն-Բադեն քաղաքը քաղաքում միայն կազինոներ են, որևէ մեկը Բադեն-Բադենի մասին կարող է, ասենք ինձ հենց հիմա ձեզնից, եթե խնդրեմ, հա, ասել թե Բադեն-Բադենը ի՞նչ քաղաք է, ի՞նչ ուղղվածության քաղաք է։ Հարգելներս, խոսքը չի վերաբերվում Լաս Վեգասին, Մոնտե Կարլոին, հա, որ հասարակության մոտ ընդհանրապես աշխարհում դա անկալվի որպես, այսպես ասենք, անհայտ կազինոներով քաղաք։ Բադեն-Բադենը մի անգամ էլ ասեմ, եւ կարծում եմ այս ֆորմատով վերջի անգամ, առողջարանային քաղաքը։ Իսկ ինչ վերաբերում է, նորից ասեմ, հակակոռուպցիոն կոմիտեին, թե ինչ գործ է քնում, մենք բոլոր բարձերի պատասխանները շատ հստակ ունենք, Հանրապետության նախագահը մի անգամ էլ եմ ասում, օգտվելով իրեն ընձեռված սոցիալական երաշխիքներից, իր արձակուրդը անցկացրել է Բադեն-Բադենում։ Եթե խոսքը հատ ներողություն, արձակուրդը առողջության հետ կապում է։ Առողջարան գնում են միայն այն մարդիկ, ովքեր առողջության հետ կապված խնդիրներ ունեն։ Բադեն, ես մի անգամ էլ, հա, Թյուրեմբռնում չլինի, պարզ բացատրեմ, մշակութային առողջարանային քաղաքը, բացեք հանրագիտարանները, բացեք Վիկիպեդիան, խնդրում եմ արգելներս նայեք, այդ Բադեն-Բադեն ծամոնը պետք է ավարտվի, ու մենք հայցապահանք, հա, դիմում ներկայացնելով նաև այս հարցին որոշել ենք, որ վերջակետ ենք դնելու։ Իսկ եթե պարոն Մակինյան, ինչպես եք վերաբերվում պատասխանատվության առաջարկություններին, թե դրանք պետք է դիտարկել նման հայտարարություններ, օրինակ խոսքի ազատության շրջանակներում։ Ես ինքս վատ եմ վերաբերվում, որովհետև ես համոզված եմ, որ ցանկացած արտահայտություն, որը արվում է, հրապարակային առավել եւս եւ արվում է տղամարդը, չի կարող դա հետո վերել խոսքի ազատության մեջ տեղավորել փաստերով։ Պարոն Սուքյասյանը նշել էր, որ ինքը պատրաստ է գործընթացին, ի՞նչ է կարծում, իսկապես ապացույցներ կան դեռ կներկայացվեն։ Սպասում եմ, ես այդ հարցերի մասին խոսեցի դատարանում, ասեցի ապացույցներ պատրաստվում եք ներկայացնեք, թե ոչ։ Ես խնդրում եմ այսքանով այս պահին, որովհետև իմ գործընկերը ուշանում է, մենք մի մեքենայով ենք։
Ես դրամաբանությունների մասին եկեք խոսեցի, այդ արշավիրը բուն նպատակին չի կարող հասնել, քանի որ հասարակությունը, ինչպես բոլորս էլ տեսանք, էլ չի շեղվում ուշադրություն։ Բոլորը գիտեն, որ մենք ունենք երեք, չլսեցիք Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը։ Ես բերեմ, հա, իմի բերեմ սենց հարցազրույցը, հետևյալի մասին էր, որ հարգելները Ժողովուրդ ջան, իմ վրա հույս չդնեք, պատերազմը անխուսափելի է եւ ինձնից իմ առաջ պահանջ ներադրված, որ չգիտեմ ինչ որ միջանցք տամ, չգիտեմ ինչ որ այս տիպի խոսակցություն։ Ուրեմն հասարակությանը շեղելու համար արվում է ամեն ինչ, անհասկանալի գործընթացները, անտրամաբանական, անհեթեթ, ծիծաղելի էլի։ Անհետ, մի վերջի հարց։ Ես խնդրում եմ, էլի երեք քանի որ չասացիք, Հակակորրուպցիոն կոմիտեն ինչ, չէ, Հակակորրուպցիոն կոմիտեն ինչ թիվ է գրել, վերագրել Սերժ Սարգսյանին։ Ես ձեր հարցին երեք պատասխանել եմ, ուրեմն հրապարակեք իմ պատասխանը։ Այսինքն Սերժ Սարգսյանին վերագրվում է 5 միլիարդ դոլար կաշառ ստանալը։ Մի մանիպուլյացիա արեք, ես ասացի, երբ որ դուք կգնաք, խնդրում եմ, մինչև վերջ իմ բարձրացրած հարցերից, ես ձեր հարցին կպատասխանեմ, շնորհակալություն ենք։